Ողջույն։ Ողջույն։ Անայտը մեր մոտ է, դե գիտեք ընդունվել է շիլիֆով շիկ։ Ասի քանիսն է, ոնցու։ 28 այսօր անկախության օրն է Հայաստանի։ Այո, ամեն ինչ գիտես, հա։ Առաջին պետությունը կազմվեց այսօր հայկական։ Լսվում է, այ, Անայտան վախենում է շատ մոտենա, ասում է ծաղիկ սիրում է, բայց օծերից վախենում է, չի եկել խոթերի մեջ։ Արևիտակ լավ շոգ է արդեն, հնենց 28 է, բայց հիմա կոնկրետ ստեղ զով մի հատ քամի է, հնենց որ այդքան վախենալու չի, մենք թունջ շինարարության մեջ ենք, տեղափոխվում ենք են կողմ, ստեղ մեր հիմնարկում ինչ-որ IT տեխնոլոգիայով գործարան են դնում, ինչ ա, չգիտեմ, ինչ-որ փոխվում է ամեն ինչ։ Ես էլ հարսնակարը, ֆուտբոլիստները, չգիտեմ, քիննի, չնայած տրիբունայում մարդիկ երկու հոգի նստած են ոնցոր։ Ես ծաղիկը քաղեմ, բայց չի վախենում։ Հետ լավ է, պետք չի ծաղիկ քաղել, հա։ Մեր ծաղիկները թող մնան մեզ։ Ես փոքր, ես մի հատ։ Ոչ մի հատ։ Դեն էլ աճարան, հեսա միանանք, գնանք մի հատ էլ Պետրոսին դիպնենք։ Այդքան գործ ունենք, բայց ինչ գիտես, գնացինք։ Բայց ժամանակը շատ սուղ ամեր։ Ճիշտ է, այսօր հյուրեր ունենք։ Այսօր եկեք Պետրոսի մոտից ոչ ստանդարտ ճանապարհով գնանք։ Վերև բարձանանք սենց։ Չնգնե iPod-ը։ Այ, ես իմ եմ այդ մտածում։ Այսպես զեյթունի խորքերով դա ոնց են գնում։ Ես չգիտեմ, լավ ես մտանք, այդ ստղային հարցնում։ Լավ է, հարցրեցինք, սխալ են գնում։ Հետանք Սևակ ոնց դուրս գանք, Սևակ փողոց։ Ես շենքը անցնում ենք ու աջ։ Բայ հետաքրքիր է, կողմը ոնց է, ինչ ճանապարհ։ Էդ էլ հարցնենք։ Դե, հրաս ու շնգել ենք անծանոթ տեղեր։ Այստեղից ասեց աջ։ Ծանոթանանք։ Էլի գարաժներ։ Ես աջը բաց ճիշտ ասեց, ինչ որ։ Այս եկանք բան, Ռուբինյանց եկանք, Սևակ չեկանք, այդ։ Լավ բան չասեցին մեզ։ Հա, ճիշտ է։ Ստեղից էլ մենակ են կողմը կարելի գնալ։ Ա, վերև, Անձախ չի կարելի գնալ։ Չէ, չի կարելի։ Նշաններ։ Ձախը որ գնայիք, մենք դուրս կգայինք երևի, այդ կինը որ։ Ես խոսքով այդ կինը սխալ ասեց։ Ես որ նայում եմ իրան, որ հարց ես տալի դեմքերին, մի անգամից հասկանում եմ, գիտի այդ մարդը թե չէ։ Չէ, քեզ ասեմ, նախ սպյուրկա հայր։ Չէ, ռուսախոս էր։ Հա, ռուսախոս էր։ Դե, ռուսախոսն էլ էլ սպյուրկա հայ կոչվում։ Զատուտիս ինչ ամպերա, հոյակապ։ Ասինքն լավ եղավ, հա, որ սխալ։ Դե, իհարկե, չկաչարիք առանց բարիքի։ Ոսկերը հիշեցիր, արդիները խշացին, աղդյուրները լաց եղան, այդ երկ ա, ոտանավում ես կեմ միացը, այդ չգիտես, չէ, հա, ապակին լվացին էր, Աբովյանի արձանի շուրջնելը դրոշներ, անցյալ տարվա նկարը բերեց Facebook-ը մենք ընտանիքով, սալուտի ֆոնի վրա, հյուսիսայինում։ Իսկ այս տարի սենց։ Սև տարի։ Բոլոր են այնպես գովում էին 20 թիվ, 20, 20, ես ինչ թիվա,
Ինչ բերեց մեր գրքին այդ 20 տիվը։ 20-20-ից կրիսը։ Այն կրիսը դրա համայնը սենց բերեց։ Աբոյան փողոց Ենց շոքի լրություն արդեն ոնց որ կաչվե մի տեսեք։ Հա։ Հիմա ստեղից կթեքվենք Կորյուն։ Բնության մեջ։ Հա։ Մեքենաների լրություն։ Մեքենաների վեճություն։ Համար ձմեր նույն աղմուկով գնում գալիս են։ Ես էլ Կորյունը։ Չհասցրեցինք, հա, ոնց որ ինչ վթարա թե դիմակ են ստուգում, այդ չէ խպել են երկու մեքենայը, թե սուղը տեղը ոնց են իրարում, դրայուց խպել չես ասկանում։ Մացուղ չի, մացուղ նստում արղեկին։ Դե լավ դեպքա հիմա պատահել է։ Իհարկե, ոչ մեկս գարանտիա չունենք, բայց դες պետք է մի քիչ ավելի ուշադիր լինենք։ Արի մի հատ կանգնենք, այս շենքը լնայինք, էլի անելս դեպք է կանգնելու։ Այսինքն ինչ որ հետաքրքիր բաներ են շարքել։ Շահիրանը չառնելու։ Ես մասը հինը թողել են։ Բայց ընդհանուրը տենց հնավոճի տպավորություն դա չէ՞ դու։ Ընդհանուրը հա։ Ես մեջտեղը որ գույնը չգիտեմ մի քիչ մի տեսակա չէ՞ նաև ես երկու գույն, երեք գույն։ Ոչ այդ տենդենցիան այդ մի քանի գույն ու շենքում ես չեմ հասկանում։ Դե հինը դնում են մեջը, հետո չէ դե Սայատնովայի վրայի բարձրահարկը, որ ընդեղ մին ոչինչ չկա։ Որ բարձրահարկը։ Էն որ են օրը նայում էին։ Հա, Անի փողը։ Հա, այդ ինչ գույն է։ Հա, այդ ինչ զարմանալի է։ Ես ինչ որ նոր խանութ, հա, ունի այստեղ։ Այո, այս խանութը երևի արդեն 4 անգամ փոխվել է այստեղ։ Հա։ Անընդհատ փոխվում։ Ընդհանրապես դեռ հիշում ես կանյակի ֆիրմենի խանութներ։ Այո, այդ առաջին։ Իսկ դրանից հետո այստեղ բրենդի խանութ է հայտարարվել։ Նա շատակիր խանութ չի չէ մտնելու համար։ Ծաղկի խանութ է։ Հա, այս մասը հա, երկու խանութ է, հա, այս մեկը ծաղիկ է, այն մեկը հագուստ է։ Չէ, Flowers Art Studio։ Ես ծաղիկա։ Դե հա։ Սա արդեն ուրիշ է, իհարկե։ Ինձ թվաց դու ստեղ ես ասում։ Այդ Art Studio-ն Վարշավերանոցներն էլ են գրում, էլի, չէ՞։ Հա, հա։ Հայերեն դուր է եկել շատ այդ ստուդիո հատկապես խոսքը, չէ՞։ Art-ը, թե ստուդիոն, երկուսն էլ դուր է եկել։ Ինչ ենք սիրում, Art, Royal, Էլիկային է մի քանի խոսքեր, որ ամեն ինչ ընկերցնում են, ընթացքում կհիշենք։ Սիրած խանութն է, պատ, որ նա ասել չել է ինքնատնապնել։ Այդ դուք ինստականը, որ մի վաղ նոտայի խանութ էր։ Ինչև էդ էլ կարայի ասաց, ինչ էր, սիգարետն է։ Սիգարետ էր, թութուն էր, այդ հաստատ, որտեղ Անդեր մեջը շատ հետաքրքիր կուպեր կային, էլի, չէ՞, մեբելի մեջ։ Հա, հա։ Այս խանութի մասին է խոսքը։ Գրանդ Քենդին ոնց որ էլի չի աշխատում, հա, անոյդ։ Վեստես լույս կա։ Հա, ճիշտ է, լույս կա։ Թե արդեն շոկ է մարդիկ, կոնչից չեն ուզում, թե ուսանողները չկան, գլխավոր կոնտինգենտը։ Մի օր հետ գնալուց կանգնել ու ստուգել։ Կոնչիկ ուտել։ Չէ, կոնչիկ ուտել չէ, ստուգել, բաց է թե փակ է։ Առանց ուտելու։ Դե կոնչիկը ուտելու բան է, ես կոնչիկը չեմ հավանում։ Հաստատ։ Հաստատ։ Թխվածքը իրանց լավն է, բայց կոնչիկը… Անա, այդ արի մի հատ ցուցանակը կարդամ էլի, հա։
Այո, դարդին։ Դե լավ թխվածքներ։ Չէ, թխվածքը լավն ավելի լավերը։ Դե կան, կան, բայց լավից լավը միշտ էլ կա, եթե չէ։ Ես ինչ-որ չեմ նկատի, որ մենք վերջերս իրանց թխված կառնենք։ Всё, эсա. Ես չգիտեմ, ստեղ նախագահ մտնում է մեջը, չի մտնում։ Հայաստանի Հանրապետության պետական վերահսկողական ծառայություն։ Չկա ստեղ նախագահան, այդ փոխվել է։ Միանշանակ գրած է։ Ես ու էի հիշում, որ չկա։ Հա։ Ես ասեցի, չի՞ կես անցել անգամ, որ փոխվեց։ Ես ուղղակի չգիտեմ նախագահան տեղը փոխվել։ Մի հատ մեր Զինանի շնայենք։ Նախագան են Բաղրամյանի վրա էլ են։ Ենտեղ ապրում։ Չէ, դե ապրել է դիչ գործնես։ Նախագայական իրա։ Որդե կուզի կապրի այդ մարդը։ Չնայց հա, ասենք։ Դեղ էլ կա, չէ։ Ամերիկայինը ոնց էր անունը, Տրամպը։ Տրամպը օրինակ տեղափոխումա Սպիտակ տանն է ապրում, չէ։ Դե բոլորն։ Մակրոնը։ Այդ պրավիցիսնի դաչայք կարող ապրում է հիմա։ Հաշկար չգիտենք մեր նախագան որտեղ է բնակվում։ Չնայած Բաղրամյանի վրա ագին տեղ կա այնտեղ ապրել, հիշում ես, որ բացեր մտանք Մանեկան, շատ էին շինությունները։ Հա, հենա, անայ, դուս են գալի Պոնչիկանոցից։ Ահա։ Հա, աշխատում է ուրեմն։ Բացել եմ։ Էլի տենաս ջերմություն ստուգելով, գրանցելով է։ Հա, այդ ջերմությունը լավ բան էր, բայց իմիջալից։ Ջերմությունը հա, բայց ազգանունները, որ գրում են, ես այդ բաբշի չեմ հասկանում, ինչի համար է։ Հա, չգիտեմ։ Երևի պլանը հանձնում են օրվա վերջում, քանի օր կա։ Չգիտեմ, խոսքով ազգանունները իրենք գրում էին երեք աշխիցայում։ Շարժվեցինք։ Ոյ, տոթա, չէ։ Դաժե հովի մեջ էր տոթ։ Եկավ ամառը, այսա մի անգամից շոկից։ Մոտենում ենք Իսահակյանի այդ խաչմերուկին։ Չի ասում կամ ինչ քիչ, հենց մենք նայում։ Սենց լավ պատում։ Հա, որ համեմատես, բայց ինչքան են կտրել։ Այդպես էս դելուքսն էլ չերևաց իհարկե, բայց փակա։ Վերջացավ, սա էլ վերջացավ։ Ոսկովյանը կտրեցինք, Ֆրանսիայի հրապարակին ենք մոտենում։ Առանց Գևորգի, որ փացած մի Ֆրանսիայի հրապարակը։ Աշխուժությունը Գևորգն էր ստեղծում այս հրապարակին։ Հա, չկա ու չկա Գևորգը։ Հա, դա վերևն էր ժողովրդը կանգնում։ Ուղղակին մարդ կար, չէ՞։ Հա, շատ էին, բավականին։ Մոտեցանք Պուշկինի այդ խաչմերուկին։ Պուշկինն էլ անցանք։ Արևմուտք, հետո Բյուզանդ։ Ես մեքենան դուս եկավ, այդ արի մի րոպե կանգնենք, ես առիթից պետք է օգտվել։ Դենա, անա, այդ թութ կա։ Ահա, կա, բայց սպիտակում դեռ կա, հասար չի, սեղը չգիտեմ։ Հասար չի ես։ Չէ։ Գույնից չես դուր։ Ինչքան է գինը։ 2000 թութ է։ Համ սպիտակը, համ սեղը։ Նույն գինը։ Իսկ կլուբնի կան։ 1500 հա՞։ Դե ինձև զովքում էր է, երեկ առել եմ, բայց այդ մանրը ես ենքան ավելի շատ եմ սիրում, թող այդ համով այդ եք հավցրը։ Հա, ինքը բանը, Արամատը ավելի ուշեր բան։ Հատաս շատրվաների մոտ չնայինք, ինչ կա չկա։ Հա, բողոցի մեջ դեղ։ Բայց ես որ անցնում էի, որ
մտածեցի ասի անցյալ տարի ասում ենք շատրվանները չի Երևում դժգոհում էին հիմա Երևանի կներ գոնե այդպես լիներ Անդրանայի Ստորգետյանն կառուցում հենց մեդ ոնց գնանք այդ Ստորգետյանն մեդ եթե հնարավորություն կա նայեն դե իմասից գնանք դու դուրս գնանք արի լավ ցենց գնանք այս Բյուզանդնա այս ռեստորանը արդեն նայի կողքերից ինչ-որ կանաչապատրել է շատ вообще կանաչի շոտացավ էլի հա նորեցիկա Բանգլադեշին չի զիջում։ Չէ, բավական քաղաքը իհարկե կանաչել է։ Կամանց։ Էդ լավ ձեր, մարդկանց ասում ես մի րոպե էլ դուրս մի եկեք, մի հատ կարգին կանաչապատենք, հետո կգաք։ Այո։ Ուստեղից դրանք ինչ կարանք, գնանք։ Ո՞նց է գործերը։ Լեոպոլ մեզի մի նկարա։ Բահ, բահ։ Արքայ։ Երեխեք ասին ես տղան գիտի, բայց ես տղան կարող է հեռախոսով ենքան խոսա, մեր ժամանակը հատվի։ Կարող են շետ ծուցանակ կա, որի վրա գրացա։ Մարկարյանը։ Սենց է, կատրվանները, նիղթ, ռեստորանը, մի քիչ դուրսը կան։ Ներսը պես։ Ներսը դատարկատես ժամներ առանձնապես։ Հա, բայց ներսը միշտ լուսավորված է լինում, հենց գեղեցիկ իրանց լուստրաներով, իսկ հիմա պես մտածում։ Ժողովրդը քիչ է։ Ներսը լուսավորել են։